Համ հիմա մեր կինոն ըստ քեզ ինչի մասին է։ Չգիտեմ։ Հաց թխելու։ Ուղղակի հաց թխելու։ Ինա Մխիթարյանի թոնրատուն վավերագրական ֆիլմի բացման տեսարաններ։ Բարև ձեզ։ Եթերում է քանքարավոր ընկերը եւ այսօրվա մեր քանքարավոր ընկերը վավերագրական ֆիլմերի ռեժիսոր լուսանկարիչ Ինա Մխիթարյանն է։ Թոնրատուն ֆիլմը հայ-ֆրանսիական արտադրության ֆիլմ է, նկարահանված է Կատնախփյուր գյուղում, 4 կանայք թոնրատանը լավաշ են պատրաստում ու խոսում են իրենց դարդերից, քանի որ Ինան էր այդպես ուզում։ Ֆիլմի պրեմիերան տեղի ունեցել Ֆրանսիայում, Լյուսաս փառատոնի շրջանակներում, իսկ Վիեննայի մարդկության այս աշխարհը փառատոնում ճանաչվել է միջազգային մրցույթի լավագույն ֆիլմ։ Ինա ջան, բարև։ Բարև, Հովանես։ Ֆիլմը, որ սկսում ես, մամայիդ հարցնում ես, այդ առաջին տեսանում մամատա, Սոֆյան, Տիկին Սոֆյան, հարցնում ես, «Մամ, հիմա էս մեր ֆիլմը ինչի մասին է»։ Ինա, հիմա էս քո ֆիլմը ինչի մասին է։ Ճիշտ ասած, շատ խելոք բաներ չպետք է ասեմ, որովհետև երբ որ վավերագրություն է, ինչի մասին որ է, դրա մասին է, իրականում ֆիլմը 5 տարի տևեց, մինչև ավարտեցինք, այսինքն զարգացման շրջանը, սցենար եւ այլն, ու որովհետեւ այդ 5 տարվա ընթացքում շատ բաներ փոխվեցին, համ մեր երկրում, համ իմ գլխում, համ այդ կանանց կյանքում։ Այսինքն ֆիլմը սկսել էր նկարահանել 44-օրյայից առաջ, հետո շարունակել ես ընթացքում ու հետո։ Չէ, չէ, նկարահանումները չէ, բայց սցենարը շատ ավելի վաղուց էր, դրանից առաջ թիզեր էինք նկարել կանանց հետ, բայց ուզում եմ ասել, ֆիլմը իրականում կանանց մասին էր, բայց այդ փոփոխությունները ամեն ինչ փոխեց, թե կանանց կյանքում, թե իմ կյանքում, կամ հասունացրեց, բերեց, հասցրեց մի տեղ, որտեղ ակնհայտ էր, որ այն հարցերը, որ սկզբնական շրջանում կար, չգիտեմ, այդ կլիշե բաները չեմ սիրում ասել, հա, այդ կանանց իրավունքներ, դժվարություններ եւ այլն, այդ դեպքերի զարգացումը հասցրեց նրան, որ այդ հարցերը բարձրացնելուց անմիջապես հետո պատասխանները իրանք էին տալիս։ Քանի որ քո մտքերից լավ չընկալեցի, թե ֆիլմը ինչի մասին է, առաջարկում եմ, որ ես հաղորդումը օգտագործենք ու հասկանալու, ընկալելու համար, թե ֆիլմի վերջում ինչի մասին էր։ Վերջում նորից կանադառնանք այս հարցին։ Մինչև այդ մի քիչ ֆիլմից պատմեմ կառուցվածքից ու թե ինչպես է նկարահանված։ 4 կանայք, Հազար Վարդը, Էլինարը, Տիկին Արուսյակը, Տիկին Սոֆյան, իրենց ամենօրյա գործն են կատարում, թոնրում լավաշ են թխում, իրենց այդ ժամանակն են անցկացնում, սուրճ են խմում, կոֆեի բաժակ են նայում։ Ֆիլմը նկարահանված է հիմնականում հենց այդ թոնրատան մեջ, ու Ինան այնտեղ բարձրացնում է կանանց իրավունքներին վերաբերող ժամանակակից հարցեր, ինչպիսիք են օրինակ աբորտի թեմա, հայրիշխանական այդ թեմաները, որ գալիս են ժամանակակից աշխարից, ու Ինան որոշել է մտնի այդ թոնրատուն, այդտեղ ստանա այդ հարցերի պատասխանները իր այդ կանանց միջոցով։ Իմ մանկությունն է, իմ ապրումներն է 90-ական թվականներին, երբ որ մենք գյուղում ապրելով ունեինք այդ Արցախյան առաջի պատերազմի շրջաններ, երկրաշարժից հետո ծանր պայմաններ էր, եւ այս կանայք միասին մի թոնրի շուրջ էին հավաքվում փայտ խնայելու համար, հա, ինքը տենց մի հատ պարզ բան էր, միասին լավաշ թխելու համար չէին հավաքվում, լավաշ թխելու համար, բայց
երբ որ բոլորը ունեն իրենց թոնրատները, ժամանակին մարդիկ ուղակի ամեն մեկը իր ընտանիքի հացն էր թխում։ 90-ական թվականները իրենց բերեց մի թոնրի շուրջ ու միակ նպատակը փայտ խնայելն էր։ Իրանք բանով գրաֆիկով իրար հետ պայմանավորվում էին, ով որ ժամին պիտի խմորը հունցի ու ճիշտ նույն հերթականությամբ սկսում էին թխել այդ հացը։ Ու իրականում այս թոնրատունը ինքը տենց ավելին էր, քան լավաշ թխելու տարածք կամ թոնիչ, հա՞։ Թերապիայի տեղ էր։ Այո, այո, դա շաբաթը մեկ կանայք ընդեղ էին գալիս, ես տենց սցենարի մեջ մի հատ հատված ունեի, որ սիրում եմ այդ ասել, իրանք ընդեղ էին գալիս իրանց դարդերը կրակին տալու, արցունքները ալյուրին խառնելու։ Ես այս թեմայով 4 Plus-ի համար ֆոտո պրոյեկտ էի արել, մուլտիմեդիա պրոյեկտ էր, ու իմ պրոդյուսերը Անժելա Ֆրանկյանը, երբ որ ես իմ պրոյեկտը տեսել էր, ասաց, որ սա շատ լավ ֆիլմի գաղափար է։ Դե պատմի մի քիչ։ Yeah. 100 տարվա վերքերը քանդ է։ Ինչ կլինի, կտանք կրակին վաղը, կգնա։ Չէ, չէ։ Առաջին տեսանից, երբ փորձում ես մտնել ֆիլմի մեջ մամայի հետ զրույցով, այդ որ ասում ես արցունքները տան կրակին, ու տենց տպավորությունը ոնց էս չի ստացվում։ Այդ պահերին մտավախություն չունեիր, որ կարողա այն ուղղությունը, որ դու ընտրել ես այդ ֆիլմը ներկայացնելու համար, չստացվի, չբացվեն։ Ես ճիշտն ասած, տենց ուղղության խնդիր չէ էլ դրել։ Ես ուզում էի այդ տարածքում լինեմ, ճիշտն ասած, այդ կանայք բոլորն էլ իմ համար բավականաչափ կանխատեսելի եւ մտերիմ մարդիկ են։ Հեշտ էր համոզելը, որ նկարահանվեն։ Չեմ էլ համոզել, իրականում տենց խնդիր չի էլ եղել, եթե դուք տեսնեիք այս 4 կանայք 20 տարի անց, ոնց էին վերադարձել թոնրատուն հաց թխելու համար, ու ինչքան ոգևորված էին, ու իրականում իրանք հենց վերապրում էին իրանց այդ շրջանը, կարողա մտահոգ էին, որ իրանց մոտ լավաշ է այդքան հաջող չի լինում, հա, օյ ծերացել եմ, մեծացել եմ, բան խմորս այդքան լավ չի ստացվել եւ այլն։ Իսկ ես առանձնապես վավերագրության մեջ միշտ անկեղծ եմ ու ճիշտ է, չես կարող տենց մի հատ ֆորմա չունենաս, որի մեջ ես փորձում եմ ամեն ինչը տեղավորել, դա իհարկե կա, բայց աշխատանքի ընթացքում իմ համար շատ կարևոր է եղել գնալ նրա հետևից, ինչ որ տեղի ա ունենում, ոչ թե այն, ինչ որ ես եմ պլանավորել։ Հա, ու հենց այդպես էլ եղել է, այսինքն սցենարի եւ այն պատկերացումները, ինչ որ կար իմ գլխում, եթե 50%-ով չէ, ավելին հաստատ շեղվել է, հա, եւ թիմը նախապես զգուշացված էր, որ երբ որ ձեզ կթվա, որ ավարտվեց, ուրեմն սկսել է։ Ես իրանց երբ որ դες կթվա, որ ինչ որ երբ որ դες կթվա դեռ չի սկսել կամ արդեն ավարտվեց, ուրեմն այդ պահերը շատ ավելի կարևոր են։ Հա։ Այն։ Այնտեղ կանանցից մեկը, Տիկին Էլինարը, դու էլ քո խոսքում նշեցիր, 20 տարի հետո վերադառնում են թոնիր թխելու, ասում է 20-25 տարի թոնիր չէինք վառել։ Թոնիրը հատուկ օգտագործվել է քո ֆիլմը անելու համար 20 տարի հետո։ Այո, իրանք իրականում հիմա հատ չեն թխում։ Այդ շատ հազվադեպ տեղի ունեցող բան է, ես իրանց բերել եմ այնտեղ այդ ամեն ինչը վերապրելու համար, ես ինքս, որտեվ իրականում խոսքը ուղեմ, այդ 4 կանանց նաև իմ ներկայությունը կա, 5-րդն էլ ես եմ, ես երբեմն կադրերում եմ, խոսքս անընդհատ կա, եւ դա մեր վերապրումն է իրականում, ու դա թաքցված չի, հենց այդպես է, որ կա, այդպես է պլանավորված ֆիլմում։ Դու մտնում ես այնտեղ մի թեմայով, որը 90-ականներին չկա։ Ամեն անգամ, երբ որ այդ հարցերն էիր բարձրացնում, տղա ունենալու, ինչու են տղա ավելի շատ սիրում հասարակությունում, կանայք քո հարցերը բերում էին նրան, որ բերում կապում էին հայրենիքի հետ, որ հայրենիքին տղա է պետք եւ ընդհանրապես մեզ պաշտպանություն է պետք, օրինակ մայրը ուղիղ ասում է, հա, այդ եվրոպաներում կարան տենց մտածեն։ Չես կարծում, որ քո այդ մոտեցումը, որ կանանց ուզում էիր բերեիր այս ժամանակակից տարածված
հարցերի շուրջ զորով էր դառնում ու իրենց պատասխանները վերադարձնում էին իրականություն, այսինքն հայկական իրականություն էին բերում, այդ տեսություններից զտում էին։ Հա, կարող է դու ճիշտ ես ասում, բայց իրականում այդ հարցերը հարցերի մասին ես իրանց հետ խոսում եմ, որովհետև այդ պատմությունները ես հազար անգամ լսել եմ այդ թոնրատան տարածքում։ Այն որ Արուսը իր պատմության մեջ պատմում է, որ իր տատիկը իր եղբայրներին ավելի էր սիրում, մեջքին կապած էր իրանց պահում, տարբերություն էին դնում աղջիկների ու տղաների մեջ, այդ պատմությունները ես լսել եմ, բայց այսինքն դա իմ համար մի հատ պարզ հնարավորություն էր իրանց խոսքի հնարավորություն տալու, որ իրանք իրանց պատմությունները պատմեն։ Այդ թոնրատան տարածքում միշտ այդպես է եղել, որ լացն ու ծիծաղը իրար խառնված է եղել, հա։ Նույն ձևով իրանք ֆիլմի նկարահանումների ժամանակ այդ լացն ու ծիծաղը իրար խառնեցին, ու իրանք իրանց այդ հարցերը համ բարձացրեցին, համ այդ հարցերի պատասխանները տվեցին։ Իմ համար այդ այնքան օրինաչափ էր, որտեվ ես ինքս այդ ֆիլմը նաև, ես այդ թոնրատան նաև ծնունդ եմ, չէ, այդ թոնրատան մեծացած մեկն եմ, իմ համար ամեն ինչ օրինաչափ է եւ ոչ մի խորտ բան չկա։ Եթե նույնիսկ ես 20 տարի հեռացել եմ ես թոնրատնից ու նորից վերադարձա, միևնույն է այդ ամեն ինչը իմ համար ընկալելի է, իմնա, իրանցը իմնա, իմը իրանցնա, հա։ Մենք երբ որ երեխա ենք, հա, փորձում էին մեր համար տենց ինչ-որ փոքրիկ ուրախություններ անել այդ մութ մոմի լույսի տակ, ու տորթ էին թխում, մեկի տանը ձուկար, մեկի տանը մի փոքր մածուն, մեկի տանը չգիտեմ ինչ, տենց ինչ-որ մի ձև տորթ էին թխում։ Այնքան լավ եմ հիշում Արուսը այս կանանցից, որ ինքը ուջանցի է, այդ իրանց ուջանի բարբարով մի օր ասեց, էլ չեղնի սենց, սրանից հետո մենք էլ չկռնանք իրար նվեր տանք, եկեք էլ իրար նվեր չտանք։ Այս ապրումները, այս կյանքը, որ կար, ես ընդհանրապես ուզում եի այդ ամեն ինչը վերարտադրել, հա, եւ որտեւ երկրորդ պատերազմը նույնպես ոչ մեկին չէր շրջանցել, նույն այդ նկարահանումների ժամանակ բոլոր կանանց թորները առաջնագծում էին, հա։ Բայց իսկապես դու ուզում ես դա վերարտադրել, թե դու այդ պատկերները, հիշողությունները ունենալով դու համապատասխանեցնում ես իր ֆիլմը նրան, ինչը վաճառվում է արևմուտքում։ Դե հիմա պատկերացնում ես, ասեմ հա։ Չէ, բոլորովին։ Երբ դու միջազգային հարթակներում ֆիլմը ներկայացնում ես, պատմում է իր սրա մասին եւ արդյոք կհասկանար այդ միջազգային հարթակների պրոդյուսերը ու կուզեր վերցնել ֆիլմը, եթե դու պատմեիր, թե ինչպես էին հոգ տանում, ինչպես էին կանայք ընտանիքը պահում, կնոջ պարտականություններն էին կատարում, երբ որ այդպես ներկայացնեիր, թե նրանք կվերցնեին ֆիլմը, երբ որ դու ասեիր, թոնրատանը կանայք են, նրանք խոսում են նրանից, որ կանայք ավելի նվաստ էին, քան տղամարդիկ հայր իշխանական հասարակությունում։ Ես չգիտեմ, ես տենց շատ մեծ փորձ չունեմ այդ միջազգային բաները, շուկայում ինչն է վաճառվում ավելի լավ, բայց ես իմ փորձով կարող եմ ասել, որ ես իմ պրոդյուսերների հետ անկեղծ եմ եղել, իմ նպատակների մասին իրանք իմացել են, ներկա են եղել, եւ թե Հայաստան հայ պրոդյուսերը, թե ֆրանսիացի պրոդյուսերը խնդիր չեն ունեցել, եւ այո, շատ հաշտ են եղել այն նյութի հետ, որով ես պատրաստվում էի, հա։ Հայկական արտադրության կողմը Դոկինոն էր, Անժելա Ֆրանգյանը, ֆրանսիական կողմը Լահուիտ, Ստեփան Ժորդանը, ու մի կողմ էլ կար, Սինեդը, հա։ Ընդհանրապես հեշտ էր այս բանի արտադրության համար ֆինանսավորում հայթայթելը։ Ճիշտն ասած, այդքան հեշտ չէր, տարիներ տևեց, բայց իմ կարծիքով, որովհետև մենք կարողացանք ստանալ Հայաստանի ազգային կինոկենտրոնի աջակցությունը, այդ դեպքում դրսի ֆոնդերը ավելի հեշտ են, հա, ավելի հեշտ է, որ ոնց որ երբ որ դու ունես քո պետության վստահությունը,
դրսում ավելի հեշտ է աջակցություն ստանալը եւ համատեղ ֆիլմ արտադրություններ հայ-ֆրանսիական ու պետք է ասեմ, որ բավական հաջողակ եմ եղել թիմի հետ կապված, աշխատել եմ բացառապես, կարամ հանգիստ ասեմ, պրոֆեսիոնալների հետ, ամեն մարդ իր գործը լավ արել, եւ ես մենակ իմ գործն եմ արել, այդ տենց հազվադեպ ալինում էլի, որ դու մենակ քո գործ անես։ Ընդ որում շատերը կանայք էին։ Այո, թիմում մեծ մասամբ կանայք էին եւ դա նպատակային էր, որովհետեւ ուզում էի, որ մթնոլորտը թոնրատան չփոխվի, այդ անմիջական վիճակը լինի, ու դրա համար բավական մեծ ջանքեր դրեցինք, որ շատ մեծ թիմեր չլինեն, այդ ահռելի տեխնիկա չլինի, եւ ինչքան հնարավոր է թիմը կարողանա լինել անտեսանելի։ Կարծում եմ հաջողեցինք։ Ոնց էր դու հետները աշխատում, որ իրենք շահանակեին մնային այդ ինտիմության մեջ, որտեվ փաստորեն 3 հոգի առնվազն դրսից մարդ կար։ Ներսում կար ձայնային ռեժիսոր, մի ձայնային ռեժիսոր դրսում էր աշխատում, կար Անժելան երբեմն ներսում ա եղել պրոդյուսերը, բայց մտերիմ արդեն այնպես բավական մտերիմ էր կանանց հետ, ու ես եմ եղել ներսում, մի քիչ քույրիկս էլ ա եղել, որովհետև ինքը իրականում, այսինքն մեզնից մեկն էր, հա, ոնց որ իրականության մեջ 90-ականներին լինում էր, հա, ինքն էլ երբեմն այդ զրույցներին մասնակցում էր, բայց ինտիմության հարց չկար, որտեվ ինքը, հա, կալվացել էր։ Դա չեմ ուզում դրա մասին շատ խոսամ, որովհետև իրականում ինչ որ պահից ես ու մամաս արդեն իրար բսկտում էինք, ինձ փոխեցինք քրոջովը։ Դա հետա հետաքրքիր ինձ ջան, թոնրատնից դու ֆիլմում 2 անգամ ես դուրս գալիս։ Մի անգամ ընդհանուր գյուղի պատկերը ցույց տալու համար, սենց երեկոյան, երկրորդ անգամ դուրս ես գալիս թոնրատնից, երբ որ վեճա, կին ու տղամարդ վիճում են իրար հետ։ Մենք դրսի մի տեսարան էինք նկարում, որի ժամանակ հանկարծ հեռվից նկատեցի, որ մեր օպերատորի հետ ինչ-որ մեկը վիճում է, այդտեղ ընդհանմենը, եթե նկարագրեմ իրավիճակը, գյուղացի տղամարդը տեսել էր տենց անծանոթ մարդիկ, ասում էր, ես ինչ եք անում մեր գյուղում, տենց իրավիճակ էր ընդհանմենը, որ հետո հարցրել էր, ինչ եք անում, ասել էր, լավաշ ենք թխում, մտածել էր, ինչ-որ կեղծ տեսարաններ ենք նկարում, ես ինչ լավաշ եք թխում, բան, լավաշը լավը չէր կամ ինչ-որ մի բան, այսինքն ընդհանմենը տեղ տիրոջ իրավունքով բան էր, հարցեր էր լուծում օտարների հետ, ես այդ տեսարանը ուզեցի ունենալ, որովհետև նորից իրակինը գալիս ու դրությունը փրկում է, ու այդպես փոքրամարմին կինը միևնույնն է, այդ ծանրությունը իր վրա է վերցնում, հարցա լուծում եւ այդպես տղամարդուն տեղն է դնում, որ քո ինչ գործն է եւ այլն, հա, այդ էր։ Ու երբ որ խոսում էիր մամայիդ հետ երազանքների մասին, այդ վեճի մեջ փորձում ես անընդհատ համոզել մամայիդ, որ երազանքներ ունենա, ինչ ես նյարդային անում, որ ճիշտ ասած այդ վեճի հատվածը սենց լրիվ իրական վեճ է իմ ու մամայիս մեջ, հա, ամուսինս, որ տեսավ այս ֆիլմը, ասեց, այս մասը շատ վատ է, ահավոր է, դու մամայիդ հետ շատ վատ ես վարվում, մտածում ես արժի ես թողնել, ես տեղ իսկապես իրա հետ լուրջ վիճում եմ, որովհետև ոնց երևի այդ բնորոշ ընդհանրապես մեր բոլոր հայկանանց, կամ կարող է իմ ճանաչած գոնե թոնրատան տարածքի կանանց, որ իրանք իրանց կյանքով չեն ապրում, չեմ քննարկում լավ է թե վատ է, բայց դա ինձ երբեմն մամայիս ու իմ հարաբերությունների մեջ ինձ երբեմն նյարդայնացրել է, այսինքն ոչ թե որ ինքը իմ կյանքը խցկվում, այլ հակառակը, որ ես կուզեի, որ ինքը իր համար ապրեր, իր համար ինչ-որ մի բան աներ, ու այդ ժամանակ մենք մեր հարցերը լուծեցինք
filmi ընթացքում. Այնտեղ տեսան կա, որ կինը թողնատանը լողանում է. Այ։ Հա, այդ միշտ տենց լինում է, թե դու ես խաղարկել։ Միշտ տենց լինում էր, լողացող մայրս է, իրականում այդ 90-ականներին, բնականաբար գիտեք ինչ պայմաններ էր, և տաք ջուրը թոնրի վրա գտնված մի բան էր, ու իրանք հենց թոնրատան տարածքում լողանում էին, նոր տուն էին գալիս, տենց ակնարկեցի, որ կարող է ուզեք լողանալ, ու երկուսը իրանցից լողացան, ֆիլմում մենակ մորս տեսարանը կա, ու դուք չեք հավատա, թե մամաս ոնց լողացավ այդ օրը իսկապես, ինքը իսկականից լողացավ. Այսինքն դա ֆիլմ չէր, ֆիլմի նկարահանում չէր, որ դե լավ նկարեցիք այս տեսարանում, այս տեյից շատ քիչ նյութ էր պետք, բայց ինքը շատ լուրջ լողացավ ու վերջում տենց օխայ, տենց իսկապես ինքը կարոտել էր, չգիտեմ, կարող է 25 տարով հետ գնաց իր կյանքը, իր երիտասարդ Սոֆիան ավելի, չգիտեմ, առողջ էր, ավելի… Չհարցրեցիր, թե ինչի տենց կարոտով լողացավ։ Չէ, չհարցրեցի, բայց գիտեմ։ Մեկ էլ այնտեղ մի պատմություն կա, որ կինը պատմում է, որ դպրոցում շահադրություն էր գրել ու այդ իրանց մոտից մասիսը տենց լավ երևում էր ու գովաբանել էր, Արուսը, հա, տիկին Արուսը պատմում էր, որ գովաբանել էր մասիսին ու հետո եկել էր դպրոց, տեսել էր մեկ գնահատականն են դրել։ Իհարկե մենք, որ ապրում ենք Հայաստանում ու այդ հետ սովետական պատմությունները լսել ենք մեր ծնողներից ու մեզից, բայց հետաքրքիր է, արդյոք այդ պատմությունը դրսի հանդիսատեսը ընկալում է։ Նախ պետք է նշեմ, որ իմ ֆիլմի մոնտաժը արվել է ֆրանսիացի մասնագետի հետ, և այդ դրսի ընկալումը իմ համար հետաքրքիր էր, որ երբեմն Ջուստինը, մոնտաժի մասնագետը, ինքը երբեմն այնպիսի բաների վրա էր ուշադրություն դարձնում, որ ես տենց մտածում էի, դե լավ, իմիջայլոց մի բան է խոսել են, բայց կարծում եմ արդեն այդ փուլում, որտեղ ինքը արդեն դրսի աչք էր, այդ մոտեցումը կար ֆիլմում, երբեմն ինքը իմ ուշադրությունը հրավիրում էր այդ բաների վրա, ու ես մտածում էի, օ, ճիշտ է ասում ինքը, բայց վստահաբար դա այդ կողքի աչքներ, որ ինձ հնարավորություն էր տալիս նաև այդ տեսնել, այդ սովորական բանը, որ տեսնել առանձնացնել, հա։ Դրսի հանդիսատեսի հետ կապված լուսասում եղավ ցուցադրություն, տենց մեծ բաներ, դահլիճեր, լեցուն, Վիեննայում ցուցադրություն եղավ, ու իմ համար շատ հետաքրքիր էր, որ օրինակ Վիեննայում ինձ մոտեցավ ճապոնացի աղջիկ ու ասեց, որ ինձ հիշեցրեց իմ տատիկի պատմությունը, իմ համար տենց բան էր, տենց ասիական աչքերով աղջիկը, երիտասարդ ուսանող գալիս քեզ ասում է, ինձ հիշեցրեց իմ տատիկին։ Հա, Տոկիոյում թորատանը լավաշ էր թխում։ Չգիտեմ, որ մասնա իրանց տենց բան արել, բայց իսկապես այդ ընկալման հետ կապված, ու դիտումներից հետո այդ քննարկումները շատ երկար էին թևում, շատ հարցեր էին տալիս, բայց չհասկանալու կամ, այսինքն ավելի շատ այդ են, երբ որ քեզ լավ խոսքեր են ուզում ասեն, շնորհակալություն են ուզում ասեն, այդ տեսակ տեքստեր եղավ, տենց հարցեր, որ իրանց համար ընկալելի չի եղել, չկար, չեղավ տենց բան, տենց որ իմ կարծիքով, այո, ընկալելի էր։ Ասենք, եթե ձեր ծնողները անգամ տղա շատ էին ուզում, իրանք շատ երեխա էին ունենում։ 10 հատ էլ ունենային, բայց պիտի տղա ունենային պատիվ։ Եթե ուզում էին, կարող 15 հատ էլ, բայց եթե ուզում էին տղա, բայց ազնիվ էին, չէ, աղջիկներին են էին ունենում։ Ձեր ժամանակ, ասենք… Ոչ տղա նայող էր, ոչ աղջիկ նայող։ Հիմա քեզ տան նայն աղջիկ է թե տղա, բայց ձեր մարդը նայի տղա աղջիկ։ Ինչ եղել եղել։ Իրականում այս գաղափարը սկսեց այնտեղից, երբ որ հրապարակվեց տենց մի հատ խայտառակ ստատիստիկա, որ Հայաստանում սերով պայմանավորված աբորտների թիվը տենց մի հատ վախենալու թիվը, հա, ու իրականում ես տենց իմ համար հետաքրքիր էր այն հատվածը, որ
Երբ որ աբորտներ անում են, այդտեղ պատմությունը վերջանում է, չէ՞։ Ես գնացի այն սերնդի մոտ, որ ես իմ հիշողության մեջ անընդհատ ունեի այդ պատմությունները, որ իրանք անընդհատ պատմում էին ընտանիքում տղային, սպասում շատ տղային, սպասում, հա՞։ Բայց աղջիկները ծնվում էին, որովհետև զուտ բանը, գիտությունը դեռ չէր հասել այնտեղ, որ կարելի էր սերը տարբերակել ու բան անել, աբորտներ անել, ու այդ աղջիկները ծնվում էին, չէ՞։ Իմ համար շատ ավելի կարևոր էր գնալ այս կանանց կյանքը ցույց տալ, հա, որտեղ կհասկացվի այդ տարբերությունները, հա։ Ինձ չէին ուզում, բայց ես ծնվել եմ, ես ծնվել եմ, որովհետև տղա էին սպասում, հա։ Գնացի ես կյանքը, ես կանանց կյանքը ավելի տենց շերտերով բացելու։ Իմ համար այդ մասն էր հետաքրքիր, հա, ոչ թե այդ այն ինչ որ կա, չգիտեմ, աբորտներ են անում, բայց այս մարդկանց կյանքում դա ինչ տեսք ունի, այդ ինչա, որ կինը իր ուսերի վրա տանում է, այդ է ինչ որ է, հա, ու երևի ինքը բալանսի մեջ է, ու ես չի որ այդ հարցերը պետքա բարձրացնեմ, կամ չգիտեմ, դրսից չի որ պետքա բերեն այդ ամեն ինչը, ներմուծեն, որ այդ խնդիրները լուծվեն, հա, որտեվ իրանք հենց իրանց խնդիրների բացատրությունը ունեն, իրանք սերնդես սերունդ, հա, ինքը գիտի, որ ինքը իրան տղային սպասում, ինքը աղջիկ ծնվեց, բայց ինքն էլ էր տղա սպասում, հա, կարողա ինչ որ իմաստով լավ հարց լինելու բան էր դա, կարճ ձև էր տղաներ ունենալ եւ ունենալ այդ կարգավիճակը, բայց չէ, հետո իրանք իրանց հարցներից էլ են տղա սպասում, այսինքն այդ կոնկրետ երևի, չգիտեմ, մարդաբանական հարցա, որ մասնագետները պետքա վերլուծեն, բայց դա իմ ու քո խելքի բանը չի, հա, ու իրանք դրա բացատրությունը ունեն, իրանք դրա պատասխանները ունեն ու տվել են այդ պատասխանները։ Ես էլ ընդհանրապես այն մարդն եմ, ով որ այդ ամեն ինչը, չգիտեմ, լայն զանգվածների համար բանը հասույա դարձնում, ընդհանրապես։ Հիմա եթե այս ամբողջ խոսքիցդ հանենք, թե ֆիլմը ինչի մասին էր, Իննա ջան, ի՞նչ կասես։ Կանանց մասինը, Հայաստանում ապրող կանանց մասինը, ու ընդհանրապես 3-4 կին խոսել են իրանց ընտանիքի պատմության մասին, իրանց պապիկ-տատիկից, մամա-պապայից, իրանցից, իրանց երեխեքից ու թոռներից, ու ստացվել է մեր մի 100-ամյա պատմություն։ Այդ ներառել է իր մեջ ցեղասպանություն, սովետական շրջան, անկախության շրջան եւ այսօր այն ինչ որ մենք ունենք, հա, նորից հետ պատերազմյան Հայաստան, որտեղ միշտ կանայք մեզ ապահովում են հացով ու ոչ միայն այդ հացը, բանը էլի, տենց ինձ թվում է սիմվոլիկ բանը, շատ լավ է, հա, հացով։ Դե մինչև հայ հանդիսատեսը հնարավորություն ունենա քո ֆիլմը տեսնելու, մենք քանքավոր ենք հաղորդման կողմից քեզ նվերներ տանք։ Ես չգիտեի, որ այսպեսի բան կա։ Թոնի գաթա։ Էս կարաս ելի կփորձես տեսնես իսկականից Թոնի, հա, ծանոթ ես, չէ՞, Թոնի։ Ու Թոնի լավ աշ։ Արի, ես էլ քիչ լավ աշ։ Արի, այստեղ քաշեմ։ Եղանեք, սիրո՞ւմ։ Այսօրվա քանքարավոր ընկերներ, վավերագրական ֆիլմերի ռեժիսոր եւ լուսանկարիչ Իննա Մխիթարյանը քննարկում էինք նրա թողնատուն ֆիլմը։ Քանքարավոր ընկեր, քեզ չեմ նախանձում, բայց հարցեր ունեմ, կհանդիպենք։
Thank you.